Ասում է, մեր արցախցիները չպետք է վերադառնան Արցախ։ Вообще մեր ինքը ասում է, մեր արցախցիները վատ ժողովուրդ են։ Իր ասածն եմ ասում, հասարակ ձևով։ Ադրբեջանը մյուս ամիս Օրդուբադում անցկացնում է միջոցառում, որի հիմնական թեման ու հրավիրում է նույն եվրոպացիներին, որոնք հավատացեք վազելով գնալու են այնտեղ, վազելով այնտեղ քննարկելու է ադրբեջանցիների վերադարձը Հայաստան։ Հիմա հարց եմ տալի, ո՞վ է տանում պատերազմի։ Կամ ամսի 28-ին Ադրբեջանի անկախության օրը մենք շքերթ ենք անցկացնում։ Ես հասկանում եմ, որ խոսք է տվել։ Մենք ռազմական շքերթ ենք անցկացնում։ Տարօրինակ բան։ Այդ տոնը, հա, մեր պետական տոնն է, բայց դա չի վերաբերվում ոչ անկախությանը։ Դա չի վերաբերվում նույնիսկ այսօրվա մեր պետությանը։ Դա ուղղակի, հա, հայ ազգի տոնն է, բայց դա անկախության հետ կապ չունի։ Իսկ շքերթ անցկացնում են անկախության օրը բոլոր երկրներում, կամ հաղթանակի օրը։ Իսկ մեր մոտ չգիտես խի անցկացնում ենք Ադրբեջանի անկախության օրը։ Ինչի համար, որ Նիկոլը պահի իր աթոռը, որ ցույց տա, քանի տանկ առե, քանի հրետանի առե, քանի եսիմ ինչ առե, որ ցույց տա։ Ես մի հարց ունեմ, ախպեր ջան, ցույց ես տալի, ասա ում դեմ կարանք դիմադրենք, որ մեր վրա հարձակվի։ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա։ Քո անվտանգության ստեղծած 8 տարվա մեջ անվտանգության համակարգը կարալու է դիմադրի, պաշտպանի մեր ժողովուրդ։ Պատերազմ չլինելու համար մենք պետք է հրաժարվենք նիկոլիկներից, թափթփուկներից, թքողիկներից,